մենք ունենք Հայաստանում ընդամենը 29 բնակավայր ամբողջ Հայաստանում, որտեղ խաղում են կազմակերպված ֆուտբոլ։ Եթե անգամ հաշվենք, որ բնակավայրից շատերը խոշորացել են, դա շատ փոքր տոկոս է կազմում, 1% կամ մի փոքր ավելին, եւ Հայաստանի մանկապատանեկան առաջնությունը կամ որևէ տիպի առաջնություն խաղում են ընդամենը 29 բնակավայրում Հայաստանում, եւ դա շատ վատ ցուցանիշ է։ Հիմնականում ֆուտբոլը կենտրոնացած է Երևանում, այդ ուղղությամբ մենք քայլեր ենք հիմա շատ ակտիվ ձեռնարկելու, սկսելու ենք պայմաններ, ենթակառուցվածքներ ստեղծել massական ֆուտբոլի համար։ Արդեն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ պարոն Վանեցյանը ասել է, որ մենք սկսում ենք Վայոցձորից, Վայոցձորի մարզից, ինչու՞, որովհետեւ իհարկե բնակչությամբ գիտենք, դա ամենափոքր մարզն է, բայց նաև դա միակ մարզն է, որտեղ ոչ մի բնակավայրում կազմակերպված ֆուտբոլ չեն խաղում, այսինքն Հայաստանի որևէ առաջնության մանկապատանեկան եւ առաջին խումբ հարցակող խումբ առաջնության որևէ հանդիպում այնտեղ չի անցկացվում։ Այնտեղ մենք նպատակ ունենք այնտեղից սկսել, 10-ից 12, 20-ը 40-ի արեստական խաղադաշտեր են կառուցում տարբեր համայնքներում, եւ հետագայում այդ ծրագիրը երկրորդ փուլով արդեն անցնելու է Գեղարքունիք, որտեղ կառուցելու ենք ավելի շատ, երկու անգամ ավելի շատ, 20 մարզադաշտ։ Հուսանք, որ իհարկե դա կախված է նաև շինարական աշխատանքների ինտենսիվությունից, հուսանք, որ մենք 19 թվականի ընթացքում Վայոցձորում եւ Գեղարքունիքում մեր ծրագրերը կավարտենք։